Պարոն Բեկմեզյան, ի՞նչ դիտարկում ունենք այս ռազմավարության վերաբերյալ, ի՞նչ դրական բացասական կողմեր կան։ Նախ ասեմ, որ մենք ռազմավարությունը ընդհանուր առմամբ դրական ենք դնում և չենք հավթացնում, որ բավական ծավալուն աշխատանք է կատարված, ու բարեբախտաբար պետք է նշեմ, որ ակնհայտ է, որ գրողները տիրապետում են խնդրին։ Շատ բաներ վերսված են նաև, ինչպես մենք նկատել ենք, բարձրագույն խորհրդի կողմից հրապարակված նյութերից, ինչպես ենք մենք տեսնում դատական իշխանության փոփոխումները։ Գիտեք, ինչ սենց ասեմ, ռազմավարությունը միշտ լինում են շատ ընդարձակ, այսինքն բոլոր ասպեկտները բնագավառները ներառում են, և ստեղ ավելի շատ կարևոր է հասկանալ, թե ինչպես պետք է այդ նախատեսված նպատակները իրականացվեն, որովհետև միշտ իրականացնում են խոչընդոտների հանդիպում։ Կարծում ենք, որ ռազմավարությունը պետք է, գիտեք ինչ ենց ազնվորեն ասեմ, իրատեսական է, ես իրականում կարդալով հասկանում, որ հնարավոր է կատարել այն քայլերը, որոնք նախատեսված են ռազմավարության մեջ։ Ստեղ կարևորը նաև ցանկությունն է, որը այս պահին ես տեսնում եմ, որ կա։ Բարձրագույն դատական խորհրդի կողմից պատրաստ ամեն կերպ աջակցել մեր իրավասության սահմաններում, որպեսզի գոնե դատական դատաիրավական փոփոխումների շրջանակներում այդ նախատեսված ծրագրերը իրականացվեն, ու ես պետք է ասեմ, որ ըստ էության հիմա դատական օրենսգիրքը, օրինակ նախագիծը, որ շրջանառվում է փոփոխությունները, շատ բաներ արդեն ներառված են ռազմավարության մեջ, այսինքն ռազմավարությունը բացի նաեւ որ կա, նաեւ արդեն սկսվել են քայլեր, որոնք ուղղված են ռազմավարության իրականացմանը, ինչը գովելի է, որ կառավարությունը չի սպասում, որ ռազմավարությունը հաստատվի ընդունվի, նորից սկսեն քայլեր իրականացնել։ Ռազմավարության մեջ ես կցանկանայի մի քիչ ավելի կոնկրետ քայլեր տեսնել, կոնկրետ քայլեր, որոնք ուղղված են հենց ռազմավարության ամբողջացմանը, դրա արդյունքների ձևավորմանը։ Կարծում եմ, որ քննարկումները այսպեսի շատ կարևոր են, որովհետև դրանք նաև վերհանում են այն խնդիրները, որոնք միգուցե ռազմավարության մեջ չեն մտել կամ չեն կարող մտնել, բայց հետագայում օրենսդրական նախագծերը ընդունելիս անպայման հաշվի են առնվելու, որովհետև մասնագիտական և շահագրգիռ շրջանակների կողմից արտահայտված կարծիքները ավելի հարստացնում են գործընթացը, քանի որ մարդիկ պրակտիկ առնչվելով տարբեր խնդիրների հետ ավելի հստակ են պատկերացնում այդ խնդիրները և նաև դրանց լուծման ուղված քայլերը։ Իսկ պարոն Բեկմեզյան, ըստ ձեզ ինչ գործիքակազմ պետք է ներդնել, որ օրինակ անցնում են արդարադատության մեջ, հա, ներառվելու է փաստահավաք ինչ-որ հանձնաժողով, որը պետք է փաստեր հավաքի, համադրի, զեկույց ներկայացնի, ինչ-որ գնահատականներ հնչեցնի, հա, տարբեր քաղաքական իշխանությունների օրոք տեղի ունեցած խախտումների, մարդկանց իրավունքների խախտումների վերաբերյալ, և ինչպես անել, որպեսզի որ դատական իշխանություն չդառնա, օրինակ, գործադիր իշխանության կցորդը, և այդ փաստահավաք հանձնաժողովը չդառնա ուղղակի մահակ օրվա իշխանության ձեռքին։ Տեսեք, ըստ նախագծի, ինչպես նաև այս ընթացքում Տիկին Վարդապետյանը բացատրեց, փաստահավաք հանձնաժողովը ոչ թե ինքը մահակ է, այսինքն ոչ թե ուղղված է պատժելու։ Չէ, մարդը վերաբերում է, որ օրինակ ինքը մահակ չդառնա։ Եթե ասում, արդեն նախագծով ինքը ենթադրվում է որպես մարմին, որը ուղղակի պետք է բացահայտվի խնդիրները, դիմի համապատասխան մարմինների, և համապատասխան մարմինները պետք է ընթացք տան արդեն խնդիրները։ Այսինքն փաստահավաք հանձնաժողովը ավելի շատ նպատակ ունի հանրության առջև բացահայտել այն բոլոր մութ էջերը, որոնք հանրության մեջ տարատեսակ մեկնաբանություններ ունեն, տարատեսակ կարծիքներ ունեն, և այդ առումով բերել հանրության որոշակի համերաշխության։ Փորձեմ ավելի նորմալ ձևով հասկանալ, թե ես ինչ եմ հասկանում փաստահավաք հանձնաժողովը ինչ պետք է անի։ Փաստահավաք հանձնաժողովը պետք է ուղղակի իր իրավասությունների սահմաններում, որոնք ըստ էության ավելի շատ են ելնելու, քան ցանկացած այլ մարմին այս պայն ունի, բացահայտի և հանրության առջև դնի մեր պատմության այն բոլոր մութ էջերը, որոնք մինչև հիմա տարբեր տեղակարծություններ տեղի են տալիս, կախված ընտրություններ, կախված որոշակի իրադարձություններ, որոնք ծանր են անդրադարձել մեր հանրության վրա, մեր պատմության վրա, և դրանց վերհաման արդյունքում, եթե կլինեն քրեական հետապնդման հիմքեր, պետք է իրականացվեն քրեական հետապնդումներ։ Եթե հնարավոր չի լինի քրեական հետապնդում իրականացնել, ասենք վաղեմության ժամկետների անցումում, կամ ըստ էության դեպքը եղել է, բայց այն ժամանակ դա քրեական հետապնդվող առարկ չի եղել, և այլն, հանրությունը դրա մասին իմանալով, պետք է, ես ասեմ, ինչ-որ հասկանում եմ, հա, նախագծից, պետք է ուղղակի փորձի հաշտվել եղածի հետ, ես սկսի արդեն ապրել առանց որևէ շահարկումների, առանց որևէ քննադատությունների, որտեղ եղած արդեն եղած է, մենք պետք է կարողանանք ինչ-որ ժամանակ գիծ քաշել և շարունակել բնականոն ապրել, կյանքով ապրել։
այստեղ խնդիրը այն է, որ օրինակ այդ փաստավակ հանձնաժողովի այդ անդամները կոնկրետ որ կարուսներից ձեզ պետք է լինեն, և որպեսզի հա սուբյեկտիվությունը հնավնես զերծ մնա իրենց քայլերից։ Գիտեք, ցավոք սրտի պետք է ասեմ, որ Հայաստանում ինչ էլ անես, ինչ հանձնաժողով է ստեղծես, միևնույն է հանձնաժողովի նկատմամբ 100% անց վստահությունը բացառվել է, որովհետև միշտ ինչ-որ խմբերներ են, որ չեն վստահելու հանձնաժողովին, բայց կարծում եմ փաստահավաք հանձնաժողովում չպետք է լինեն միայն իրապահ մարմինների ներկայացուցիչներ, պետք է լինեն ընդհանրապես վասակության լայն շրջանակները ներառող անձինք, այդ թվում նաև հասարակական սեկտորից, հասարակական կազմակերպություններից, նաև կառավարությունից, նաև շահագրգիռ կազմակերպություններից։ Ուղղակի գիտեք ինչ, մի քիչ ռեալ պետք է հասկանանք, որ ինչքան շատ մարդ եղավ, այնքան ավելի խնդրահարություն էլ է հանձնաժողովի աշխատանքը։ Եվ հանձնաժողովում էլի լինելու են կարծիքների բախումներ, տեսակետների բախումներ, որովհետև ամեն մի խումբ փորձել է պաշտպանել այդ խմբի կարծիքը, տեսակետը։ Եվ վերջ-վերջով եկեք մի բան հասկանանք, որ ըստ էության նախագիծը, ռազմավարությունը, որ դրված է մեր քննարկմանը, սա ուղղակի նախագիծ է, որը մենք պետք է փորձենք հասկանալ, արդյոք նպատակահարմար է այդպիսի, որպեսզի ներկայացված ընդունել, թե ոչ։ Քննարկումների արդյունքում նա ձեր հարցը շատ ճիշտ հարցեր։ Քննարկման ընթացքում ևս շատ ճիշտ հարց տվեց, որ լավ, փաստավակ հանձնաժողովը, եթե ինչ-որ մի իրադարձության վերաբերյալ ինչ-որ մի հատ կարծիք արեց, որին որոշ մարդիկ համաձայն չեն, և այդ կարծիքը կզրպարտի այդ անձանց, որովհետև իրենք ամենչապես ներգրավված են եղել այդ իրադարձության ժամանակ և գործողություն են կատարել։ Հիմա այդ մարդիկ իրավունք ունենան դիմել դատարան և պահանջել զրպարտության հերքում և այլն, այսինքն ինքը բերել է լրացուցիչ խնդիրներ։ Դրա համար փաստավակ հանձնաժողովի գոյությունը կամ հետագա աշխատանքները քննարկման արդյունք են, պետք է դերևս քննարկենք և հասկանանք, արդյոք նման հանձնաժողով մեր համար պետք է, թե ոչ։ Թե մենք ուղղակի ասենք այն, ինչ որ եղել է, եկեք մենք շարունակենք նոր էջից։ Այստեղ մի հարց էլ առաջանում, օրինակ 96 թվականին խոսում են ընտրախախտումներից, 98 թվականին, 2003 թվականին, 2008 թվականին, հա, երկու կողմը, ով որ հաղթել, ասում ես եմ հաղթել, ով պարտվել, ասում ես եմ հաղթել, երկու հատ այդ հավասարակշիռ ուժեր, այսպես ասած քաղաքական, եթե օրինակ վեճը լուծվի, օրինակ մյուսի օկտին, ինչպես եք պատկերացնում, ինչ է լինելու հետևանքը։ Ձեր հարցը հենց բխում է իմ ասածից, այսինքն այստեղ խնդիր մենք ունենք, այսինքն ոչ թե վեճ պետք է լուծվի, այլ ուղղակի փաստահավաք հանձնաժողով պետք է ասի, որ X օրինակ, այսինչ թվականի ընտրությունը միակամ այս է ճիշտ եղել։ Այսինքն ինչ, տվյալ ընտրված նախագահը, այսպես ասած, տվյալներով պետք է զրկվի այդ նախագահի կոչումից, որտեղ արդեն եղել է, որտեղ արդեն որոշակի փաստեր եղել են։ Դրա համար եմ ասում, մենք պետք է հասկանանք այդ փաստահավաք հանձնաժողովի լիազորությունները ինչքանով պետք է լինեն։ Թե փաստահավաք հանձնաժողովը պետք է ասի, ժողովուրդ ջան, գիտեք, իրականում համ դու ես ճիշտ, համ դու ես ճիշտ, եկեք հաշտվեք։ Հասկանեք, այստեղ խնդիր կա։ Եվ ես ուրախ եմ, որ ռազմավարության մեջ կա փաստավակ հանձնաժողովի մասին գրված, որովհետև այս խնդիրը պետք է իր ամբողջական օբյեկտիվ լուծումը ստանա քննարկումների արդյունքում, և ձեր կողմից հնչեցված հարցի, մեր քննարկման արդյունքում հնչեցված հարցերի արդյունքում միգուցե և որոշվի, որ պետք չի մեզ փաստավակ հանձնաժողով, որովհետև նրա գործառույթները, որոնք կլինեն, և այն ճշմարտությունը, որ նա վեր կհանի, միգուցե մեզ ավելի մեծ խնդիրների առջև կկանգնեցնի, քան այն, ինչ որ մենք հիմա ունենք։ Իսկ եթե անդրադառնանք սահմանական դատարանի կայացած որոշմանը, որով քրեադատավարական օրենսգրքի 35-րդ հոդվածը ճանաչվեց հակասահմանադրական, 135-րդի 2-րդ մասը սահմանադրության համապատասխանող, կարծիքները հնչեցին, որ ՍԴ-ն օրինակ չպետք է հակասահմանադրական ճանաչեր մի օրենք, որը բաց ունի, ուղղակի բաց օրենքի բացի համար ճանաչել դա հակասահմանադրական։ Իսկ իրավաբանական այդ երկու հակադիր կարծիքն կամ մի կողմ պնդում է, որ դա ճիշտ է, մի կողմ պնդում է, որ դա սխալ է, ձեր կարծիքը ինչպիսին է։ Գիտեք ինչ, ես իրականում, քանի որ որպես բարձրագույն դատական խորհրդի անդամ եմ հանդես գալիս, ես կխուսափեմ կարծիք հայտնելուց, ասեմ ինչու, որովհետև վերջիվերջո, ինչպես տեսնում եք, սահմանադրական դատարանի որոշումը գալու է դատարանի, և դատարանը պետք է այդ որոշման վերաբերմունք դրսևորեն, այսինքն դատարանը պետք է այդ որոշման հետ կապված որոշակի գործողություններ անել, և ես չեմ բացառում, որ այդ գործողությունների արդյունքում կարող է խնդիր առաջանա դատավորների նկատմամբ որոշակի գործողություններ անելու կարգապահական տեսանկյունից։ Ես եմ ասում, ես չգիտեմ ինչ կարող են կամ կարող չեն, բայց ես կարծում եմ, ենթադրում եմ, հա օբյեկտիվ նայենք, որ կախված դատավորի գործողություններից կողմից մեկնումեկը կարող է դժգոհ լինել, և դա կբերի որոշակի հետևանքների,
Եվ այդ հետևանքները վերջիվերջո պետք է նաև գնահատական տա բարձրագույն դատական խորհուրդը։ Այսինքն հիմա եթե դու կարծիքատի դու կարծեմ չեք կարող մասնակցել քննության։ Ես աշխատված իմ կարծիքով։ Իհարկե ես կարծիք ունեմ, ես մոտեցում ունեմ որպես իրավաբան, բայց քանի որ ես պետք է պահպանեմ իմ օբյեկտիվությունը քննության ժամանակ, ես հիմա կխուսափեմ ինչ որ բան ձեզ ասելուց։